Ադրբեջան իշխանությունները հրաժարվեցին արտահերթ ընտրություններ անցկացնելու գաղափարից, սա ձեր կարծիքով ինչով էր պայմանավորված եւ ընդդիմությունն էլ մեծամասամբ ի սկզբանե մերժում էր Նիկոլ Փաշինյանի վարչապետության պայմաններում ընտրությունների գնալու առաջարկը։ Այո, մենք շարունակում ենք պնդել, որ Նիկոլ Փաշինյանի վարչապետության կամ որևէ եղանակով վարչական լծակի տիրապետելու պայմաններում անիմաստ է ընտրությունների գնալը, որովհետև եթե Նիկոլ Փաշինյանը ի վիճակի իրեն թույլ տալ ամենահասարակ առիթներով ուժային կառույցներին օգտագործել ժողովրդի դեմ, ես պատկերացնում եմ, թե նա ինչ վայրագությունների հանձնարարություն է տալու ընտրությունների օրը, որպեսզի կարողանա իր իշխանությունը անմասնել։ Բայց Նիկոլ Փաշինյանը վերջին մի քանի ելույթներից որոշ մարդկանց կարծիքներից, գնահատականներից այնքան վախեցած էր, որ հավանաբար անգամ ուժային կառույցները օգտագործելու ունակությունը գիտակցելու պայմաններում էլ ինքը հասկացել է, որ իր հանրային վարկանիշը այնքան ցածր է, որ ուղղակի խուսափեց ընտրություններից։ Ինչից պետք է վախենար ըստ։ Ինքը որովհետև այլևս չունի այն հեղինակությունը, որի մասին խոսում են այդքան։ Ինքը հանրային հեղինակություն չի Կասկածում եք, որ ընտրակեղծիքների անպայման նա ընտրակեղծիքներ եթե չանի, չի կարող մեծամասնություն վաստակել ձայների։ Բացառված է դա։ Նա այսօր շատ ցածր վարկանիշ ունի։ Եվ եթե այդ ֆեյքերն էլ չլինեն, այդ իրան գովացող, մեզ էլ հայհոյող, նա ընդհանրապես վարկանիշ չունի։ Երեխեք, հասկանում եք, այդտեղ քաղաքական քինախնդրության բան չկա։ 7000 երեխա է զոհվել։ Իր անհեռատես քաղաքականության արդյունքում։ Նա ոչ թե ասենք կոնկրետ բարգավաճից կամ չգիտեմ դաշնակցությունից կամ հանրապետականից, նա ժողովրդից է փախած։ Հասկանում եք, մենք այդպիսի ղեկավար չենք ունեցել, որ վախենալով անձրևանոցների տակ զրահապատ, չգիտեմ ինչերով մտնի եռաբլուր։ Մենք չենք ունեցել այդպիսի ղեկավար։ Այնպես չի, որ մեր նախկին ղեկավարներին դրել են գլխներից վրա ման ենք տվել կամ սուրբ են եղել։ Ամեն մեկն էլ իր թերություն ունեցել է, ամեն մեկին էլ թույլատրելիության եւ ողջամտության սահմաններում քննադատել ենք։ Բայց Նիկոլ Փաշինյանը միակ ղեկավար կոչեցյալն է, ես նրան ղեկավար չեմ էլ անվանում, որ եռաբլուրա մտնում փախնելով։ Դուք սա արդեն գնահատեք, ինչ է նշանակում։ Բնականաբար ինքը իր շանսերը գնահատել է եւ նաեւ եթե չեմ սխալվում, ըստ շրջանառվող լուրերի նաեւ ազգային անվտանգության ծառայությունն է նրան տրամադրել տեղեկատվություն, որից ինքը վախեցած հրաժարվեց, բայց հասկանում եք, սա էլ է անլուրջ մոտեցում պետության կառավարման գործի նկատմամբ։ Ինքը քանի կար մի քանի օր առաջ ասում էր, չեք վստահում, ուզում եք մի հատ էլ ստուգեք, այսպես ասած, իմ վարկանիշը եւ իմ արածների լեգիտիմությունը։ Եկեք գնանք արտահերթ ընտրությունների։ Այսինքն ինչ է նշանակում։ Մի քանի օր առաջ ասել գնում ենք արտահերթ ընտրությունների, հələ մի հատ էլ ընդդիմությանը ամոթանք տալ, թե այդեն չեք վախենում արտահերթ ընտրություններից եւ ընդամենը մի քանի օր հետո կանգնել ասել, որ ոչ, մենք արտահերթ ընտրությունների։ Սա էլ վերջնական չէ, սա էլ վերջնական։ Այդ երբ է ներողություն, էլի ասենք, տեսեք ձեր ասացի վրա ձեր ծիծաղն էլ է գալի, ցավը տան։ Երբ է նա ընդդիմության կարծիքը հաշվի առե։ Նիկոլ Փաշինյանն այն մարդն է, որ ամենա անթակույց արհամարանքն ու ատելություն ունի ընդդիմության նկատմամբ։ Այսինքն ինչ է ստացվում, հենց էլ իր մանիպուլյացիան էլի ստեղել է, էլի ինքը իրան բնորոշ ցածր ուղիներով ճողոպրում։ Այսինքն ինքը բաներն է շատ մեծ վճռականություն ուներ արտահերթ ընտրություն անցկացնելու ու հանգարց ինքը անսած ընդդիմության ձայնին, հա ու լավ ամոթ է էլի։ Այսինքն վարկանիշի անկում կա դրա համար։ Իհարկե վարկանիշի կտրուկ անկում կա։ Այսօր ինքը չի կարող հելնել առանց տիկնազորի հասարակության մեջ ման գալ։ Ես կարդացել եմ ներողություն հարցին պատասխանում, կարդացել եմ ինտերնետային կայքերից, որ այո, ԱԱԾ-ն իրան տեղեկատվություն է տրամադրել, որ ինքը ուղղակի անիմաստ է, որ հիմա ընտրություններ անցկացնի, որովհետև հիմա առավել եւս կապված պատերազմում խայտարակ պարտության հետ նրան խորհուրդ չեն տվել հիմա ընտրությունները։ Իսկ իրատեսական համարում եք, որ ինքը հրաժարական կտակ, ձևավորվի ժամանակավոր կառավարություն, մեկ տարի, ես ասել եմ, ժամանակավոր այսպես վարչապետ, հետո Անի ջան, հարգելիս, ես ասել եմ, հիմա էլ իմ կարծիքը, ինչ ասել եմ, կարող եք ստուգել, բոլոր հարցազրույցներս նայել, համեմատել։ Ուրեմն ազգային ժողովը ոչ թե կազմ է այսօր մենք ասենք շատ հիանալի կազմ ունի։ Ես ասել եմ, կրկնում եմ, այստեղ հենց հիմա մարդիկ են նստած։ Էլի այդ արտահայտությունը անում է, որ վկայական 3 օր կորցնի չի կարա վերարտադրի իր պաշտոնը։ Բայց խնդիրը դա չէ, այսօր ազգային ժողովը չի, չէ, ասենք տապալել պատերազմը։ Ազգային ժողովը
ճիշտ է, կարող էր որոշակի դերակատարություն ունենալ, բայց այսօր ինքնահռչակ Նիկոլ Փաշինյանը որպես գերագույն հրամանատար ինքը սկզբում ասեց, այն Բերանը ծառած որ խոսում էր, բլե կասկածող լինի, ով է կասկածում իմ հրամանատարական ունակությունների վրա, հետո մի քանի օր հետո կայնավ ասեց, խի մարտը ես եմ բարե, որ ինձ եկմե։ Այսինքն այս իր այս հակասությունը խոսքերի մեջ, այս խայտարական համապատասխանությունը ուղղակի իրան այլ ելք չեն թողում։ Էլի թող ազգային ժողովը ցրվի։ Մենք դեմ չենք, մենք կնես չի որ մեր մանդատներից կարճել ենք։ Ստե մարդկա կարճած է մանդատից, ընդ որում քիչ չեն այդ մարդիկ այդ իրանց քայլականների շարքում։ Բայց մենք մանդատից կարճած մարդիկ չենք։ Հակառակ մի բան մենք էինք ասում, եկեք նոր ընտրություններ անենք, որովհետև ժողովուրդը 2018 թվականին ունենալով մեծ ատելություն նախկին իշխանությունների նկատմամբ ինչ որտեղ նաև զգացմունքային ընտրություն կատարեց, որ Նիկոլ Փաշինյանին տվեց այդքան ձայն։ Իրանք էլ առանց հասկանալու կամ գուցեև գիտակցաբար խոստովանում են, ասում են դե ուսապարկ, իրենց падգամավորներին համեմատում են ուսապարկետ ու աներկայորեն իրանք խոստովանում են, որ բոլոր ձայները տրվել են անհատապես Նիկոլ Փաշինյանին։ Այն մյուսներն այսինքն իզուր են նստած էլի, որ հիմա ասած խոսում են ակտիվն են, իրancs դնում են մեկ-մեկ շատ լուրջ մարդու տեղ ելույթ են ունենում։ Հիմա խնդիրը ինչու՞ն է, մենք էլ ասում ենք ժողովուրդ ջան, եթե իսկապես դուք էլ եք ընդունում, որ 2018 թվականի ընտրությունները եղել են ավելի շատ զգացմունքային, եկեք նոր հիմունքներով սառնասիրտ ընտրություն անենք, ժողովուրդը արդեն կներեք այդ բառի համար, այդ ինչպես ընդունված ասել, էյֆորիայից դուրս գալուց հետո կարող է ավելի սառնասիրտ եւ պետականաշահ ընտրություն անել։ Մենք բայց մի պայմանով, որ Նիկոլ Փաշինյանը չպետք է ունենա վարչական լծակ, որովհետև նա ապացուցեց, ես իդեպ անկեղծ ասեմ, ես չէի հավատում, որ ինքը այդքան պաշտոնավոր մարդ է, անկեղծ եմ ասում։ Ինչ մտածում եմ դա ասում, դու գիտեք, ես երբեք ինչ չեմ կեղծում։ Ես մտածում եմ, որ Նիկոլ Փաշինյանը իսկապես հայրենասիրական նկարտումներով է գալիս իշխանության։ Բայց այս մարդը ցույց տվեց, որ արդեն զոդվել է պաշտոնին։ Իրան էլ որ հենց պաշտոնա զրկես, աթոռը հետը քաշատալու գնա։ Չի կարա անջատվի ինքը, հենց աթոռից անջատվեց, ինսուլտ կստանա, Աստված չանի։ Հիմա իրանք կներեք, թող հեսա ես բոլոր հակադարձի, ես այդպես հարց չկա, որի պատասխանը չունենամ։ Մենակ երկու հարցի պատասխան չգիտեմ, ասել եմ, ինչու աղմկում գետը, ինչ են հուշում աստղերը։ Հիմա այս մարդը հետո շուռ եկավ, մի օրում գնացին, չգիտեմ, իրանց քայլականներով, խմբակցությունով որոշում կայացրին, որ չէ, բանա, արտահերտ ընտրություն, լավ սենց անլուրջ մոտեցում կարելի է ցուցաբերել պետական կառավարման գործընթացի նկատմամբ։ Ես կարծում եմ, որ սա լուրջ չի։ Չի կարելի ժողովրդին տենց անընդհատ ցայտնոտի մեջ պահել, անընդհատ լարվածության մեջ պահել, այսօր մի բան ասել, վաղը մի բան ասել։ Նորից եմ ասում, նրա ամենամեծ խայտառակությունը, որ ինքը առանց սահմանադրական հիմքի, որովհետև սահմանադրության համաձայն Կամտի ազգային ժողովը որոշում կայացներ պատերազմ հայտարարելու մասին, կամ դրա անհնարինության դեպքում կառավարությունը։ Հիմա այդպիսի որոշում չենք ունեցել, այս մարդը հելավ ինքը իրան ուզեցավ լավ տղուտեղ դնի, ինքնահռչակ գերագույն հրամանատար դառավ, 43 օր մարդկանց հիմա ես կներեք, ընդմիջեմ խոսքս, հետո կշարունակեմ։ Հենց այս բանը ես իմ առանձնասենյակում օգնականից հետ մշակում ենք նախագիծ պաշտոնատար անձի կողմից հանրությանը կեղծ տեղեկատվություն մատուցելու համար քրեական պատասխանատվություն սահմանելու մասին։ Մենք հիմա այդպիսի հանցակաց չունենք։ Դրա համար էլ Արծրուն Հովհաննիսյանը այսօր ազատության մեջ իր համար ման է գալիս, մոռանալով որ 43 օր խաբեց ժողովրդին Նիկոլ Փաշինյանի անձնական գիտությամբ եւ հովանավորությամբ 44-րդ օրը ասին մենք պարտվել ենք։ Սա բա ճիշտ ղեկավարում, դուք ասեք, ես չասեմ։ Դե նա ասում է որ կննա իրան հետ բա ցավը տանեմ, եթե ինքը իրան ես չեմ ասել հաղթել են, դա Յա, լավ էլի, հաղթելու ենք, հետո հեքիաթների ժանրի պատերազմը վերածել են հեքիաթի։ Լավ, այսօր Նիկոլ Փաշինյան իրան եմ ասում, հիմա լսում եք, գիտեմ, ոնց էլի մի կողմից բան ցիկրակելուց կլինի։ Ընկեր ջան, այսօր շարունակում է թուրքը մետր առ մետր հողերով անցնել մեր, առաջ գալ։ Դու գերագույն հրամանատար ես, դու այսօր ինչ գործ ունես կառավարության շենքում կամ քո առանձնատանը ծավալած։ Հիմա որ ասեմ այ տղա պիտի ասում են կոպիտ, լավ չեմ ասի այ տղա այսօր։ Այ ընկեր, ինչ գործ ունես հիմա դու այսօր պետք է լինես սահմանին։ Դու այսօր պետք է լինես սահմանամերձ գյուղերում։ Մարդկանց այսօր գյուղացիներն են սահմանապահում։ Այդ որտեղ է տես բան գրած։ Ինքը սահմանապահ զորքերին բերում է ազգային ժողովը շրջապատի կամ կառավարությունը, որ իր անվտանգությունը պահեն, գյուղացիները գյուղապետերով սահման են պահում։ Սես գերագույն հրամանատար, ես էլ ասեմ, ես էլ Լոմոնոսովն եմ ասենք, հա։ Եթե ինքը գերագույն հրամանատար է, ես էլ Լոմոնոսովն եմ։ Բայց այս հրամանատար ալու։ Ոչ պատերազմի վաղ տիրություն արեց, վերջում էր կանգնում ստոյկա է բռնում, ասում է ես մարդ եմ ղեկավարը։ Այ ընկեր, դու մարդ չես ղեկավարը, բայց եթե դու իսկապես քեզ համարում ես, ես բոլոր հարցերին կպատասխանեմ։
Եթե դու քեզ համարում ես գերագույն հրամանատար, առնվազն գերագույն հրամանատարը, եթե ոչ չի գտնվում, ասենք, այն ամենա թեժ կիզակետում պատերազմի, բայց նա գոնե պետքա ինֆորմացված լինի, ինչ է կատարվում, որտեղ եւ ղեկավարի դա, բայց գերագույն հրամանատարը ո շեֆ պովեր չի։ Հա? Գերագույն հրամանատարը պետք է կարողանա պատերազմը ղեկավարել։ Այդտենց էլի կասեմ, ես եմ գերագույն հրամանատար։ Մեկը ինքն էլ համանդրական հիմք չուներ, ես եմ։ Այսինքն, սենց անլուրջ մոտեցումից հետո հիմա վերջակետ եմ դնում ձեր տված հարցին։ Նա բարոյական իրավունք չունի երկիր ղեկավարել։ Իսկ այսօր որ երկիրը թարսի պես ինքն է ղեկավարում, դա փաստ է, որովհետև մենք բան է, որ ամոթ չլի հանրապետության նախագահին հետախուզում կհայտարարեն։ Ոչ մի ակցիայի մեջ չի երևում, ոչ միտեղ չկա։ Լսում եմ։ Ձեր ասածները երկու ձև են հակադարձում։ Մեկ այն, որ դուք չեք գնում արտահայտ ընտրությունների, որովհետև գիտեք, որ բոնուսային համակարգը վերացած է եւ եթե կրկնակի ձայն էլ ապահովեք, դուք այսքան մանդատ չեք ունենալու, ոնց որ ունեք այս խորհրդարանում, եւ երկրորդը, եթե Նիկոլ Փաշինյանը պաշտոնազրկվի, ինքն ասում է, որ լավագույն բանը, որ եղել է հեղափոխությունից հետո, դա չկեղծված ընտրություններն են, իսկ ԲՀԿ-ն եւ մյուս քաղաքական ուժերը կոալիցիոն անդամ, որոնք եղել են, ցույց են տվել, որ իրենց օրոք ընտրություններ են կեղծվել։ Այսինքն, ախր այդ որ տենց ասում եք, ցավը տանեմ, այդ ընտրություն հասկացա, դուք վերարտադրում եք ինչ որ ասվել է, բայց այդ որ ընտրություններ են կեղծվել, այդ ինչի հիմա մեկը մի հատ քրեական պատասխանատու։ Բա Նիկոլ Փաշինյանն ասում էր, բոլոր ընտրակեղծարարները պետք է պատժվեն։ Ուրա օրինական ուժի մեջ մտած, ես որպես իրավաբան եմ հիմա խոսում, падգամավոր չէ։ Որպես իրավաբան հարց եմ տալի։ Ուրա օրինական ուժի մեջ մտած մեղադրական դատավճիռ, որով հաստատվել է, ասենք ինչ որ մարդկանց ընտրակեղծարարության մեջ մեղադրանքը։ Չկա դες բան։ Ծառուկյանի գործը կա դեռ մեղադրական։ Ծառուկյանի գործը դի պարզ չի, որ դա քաղաքական հետապնդում է եղել, անի ջան։ Դա քաղաքական հետապնդում է եղել։ Անմեղության կանխավարկած կա։ Չի կարելի այտենց, եթե մարդու անտեպ հիմա այս պահին էլ անազատության մեջ մարդիկ կան, կամ ասենք քրեական գործ հարուցված, բայց մենք հասկանում ենք, չէ՞ որ կա անմեղության սկզբունք կախավարկածի։ Դա այտենց չի, որ ում հանդեպ գործ, հիմա իմ հանդեպ էլ կարան գործ հարուցեն։ Այսինքն որ ձեռները ճարելի կհարուցեն։ Հիմա մենք էլի ենք ասում, մենք դեմ չենք ընտրություններին արտահերթ։ Այո, պետք է ժողովուրդը սառնասիրտ ընտրություն կատարի, բայց մենք դեմ ենք նրան, որ այդ ընտրությունները լինեն Նիկոլ Փաշինյանի վարչապետությամբ կամ որևէ եղանակով վարչական լծակի տիրապետել։ Դուք հասկանում եք երեխեք ջան, այսօր այդ մարդը այնքան փոքր հոգի է, ես չեմ ուզում վիրավորել, ես պարզապես այդպես եմ որակում իր հոգեվիճակը, որ գեներալին, Արցախի գեներալին մի կարծիքի հիմար, որ ասել է ես իրան կսպանեմ, նախ այնքան անգրագետ են իրան։ Սպառնալիքը քրեական իրավունքի դասագիրք իրանք կարդան, իրանք երբեք գիրք կարդում, իրանք կարող է ուրիշ ժուրնալներ նայեն, կասկածելի բովանդակությամբ եւ այլն, այտենց հրապուրիչ եւ այլն։ Քրեական իրավունքի գիտություն կա, որ սպառնալիքը պետքա լինի իրական։ Հիմա ես ստե կայնեմ ասեմ, հեսա այդքան բանին, Բարակ Օբամային սատկացնեմ, օրինակ։ Այդ ինձ իպտի դրա համար առնեն տանեն դատը։ Վահան Բադասյանի մասին է խոսքը, այդ մարդը վրթովմունքի իհարկե ոչ։ Հարցրեցին կազմակերպ մեկ ինչ-որ բան, ասաց այսօրվանից կազմակերպել։ Լավ էլի, մարդկանց չի կարելի դատապար կոնկրետ ինչ ակցիային հիմա իրանք Վահան Բադասյանի գործողություններում հայտնաբերել, որ այսօր Վահան Բադասյանը, ես այն օրը գնացել եմ ազգային անվտանգության մեկուսարանում իրան տեսել եմ։ Իհարկե, ի պատիվ անվտանգության ծառայողների ես չեմ կարող չեղած բան ասել, մարդիկ շատ հարգանքով ուշադիր են վերա, բայց այդ մարդն չի պիտի այսօր իր խոսքի, այսօր ամեն մեկս էլ խոսքի մեջ ասում ենք, բանա, մտեթանք սրանց, չգիտեմ, վնաստանք կամ վտանգ, սատկացնենք կամ վրթովված մարդն, բա ինչ ես ուզում, այդ մարդը ամեն ինչ կորցրել, հելել եկել է Հայաստան, ոչ մարդը չի կարող, բա տես բանի համար մարդուն տանես անազատության մեջ պահես։ Բայց նշվում է, որ ձերբակալում են, քանի որ մշտական բնակության վայր չունի։ Բա դա ամոթ չի։ Մշտական բնակության վայր Վահան Բադասյանը Հայաստանում չի պիտի ունենա, երբ որ նա Արցախի քաղաքացի է։ Մտ կարանք այդ հարցի պատասխանը դուք տաք ինձ։ Ես Արցախում մշտական բնակության վայր ունեմ, որովհետև ես Հայաստանի քաղաքացի եմ։ Իսկ Արցախի սահմանադրության, եթե չեմ սխալվում, 47 հոդվածը առանձին ամրագրում է Արցախի քաղաքացի ինստիտուտը։ Ես էլ Արցախում չունեմ, դուք էլ չունեք, դուք ունեք Արցախում մշտական բնակության վայր։ Հիմա դուք որ Արցախում մի ինչ-որ բանի մեջ կասկածվեք, կներեք, որ ձեզ եմ ասում, որպես իգական սեր ձեզ շատ հարգելով, բայց ասենք ինչքանով է սիրուն եւ բանական եւ հիմնավոր մարդուն բան մշտական բնակության վայր չունենալու համար ընդհանրապես այդ հիմքով ազատությունից զրկել։ Մեկ հարց, եթե այստեղ հայտարարություն եղավ բանի տեղ չդնեն, պարոն Պետրոսյան, հետո դրա հետևանքները կարող են լինել։ Հոկտեմբերի 27 կարող է։ Իմ շատ հարգելի գործընկեր։ Նման
Գործընկեր ենք, բա մենք հիմի գործով կարող ենք տոլմա փաթաթելու մար ենք հավաքում։ Հա, հիմի ցավը տանեմ։ Այդ հայտարարությունները չլնելու ամենակարևոր նախադրյալը երկիրը ճիշտ կառավարելն է։ Այդ ինքը ամեն ինչը ճիշտ արեց, Բադասյան Վանն է որոշեց Արցախից գա, ասի ես պետք է Նիկոլ Փաշինյանի գնդակ եմ։ Հետո Բադասյան Վանը կարող է չհասցնի ինքը այդ գործնանի։ Կարող է ուրիշ անողներ լինեն։ Պարոն Պետրոսյան, նայեք, եթե այսքան խնդիրներ կան, Այսօր աշկիս հետևիցս գալու է։ ԲՀԿ-ին ինչու չի հաջողվում իրականացնել իշխանափոխությունը, մյուս կողմից անգամ կարծիքներ կային, որ ձեր ուժը գուցե, այսպես ասած, ընդհատակյա համագործակցում է իշխող ուժի հետ։ Ուրեմն ինձ նման Մերի ջան, ինձ նման տեղեկատվություն հայտնի չէ, որ Բարգավաճ Հայաստանը որևէ մեկի հետ հաղորդակցվի, ներքին ինչ-որ կուլիսային պայմանավորվածություններ եւ այլն։ Բարգավաճ Հայաստանը իդեմս մեր կուսակցության ղեկավար պարոն Ծառուկյանի միշտ է գործել է հրապարակային, իսկ ինչ վերաբերում է ինչի Բարգավաճ Հայաստանը իշխանափոխություն չի անում, մենք դրա իրավական լծակը պետք է տեսնենք։ Եթե մենք ուրիշին քննադատում ենք ապօրինի գործունեության մեջ, մենք ո՞նց կարող ենք օրինակ ծառայել։ Ես խնդրում եմ հիմա դուք ինձ հուշեք, այդ ինչ լծակա, որ մեր ձեռքին կա, եւ մենք դա չենք Ռազմական դրությունը ինչի չի հանվում այդ ուղղությամբ։ Ռազմական դրություն հանել, այս գնացեք ես իրանց քայլականներին, այ որ նոր Իրանից դավոլ նիշտում էր դրան հարցրեք։ Մենք ասում ենք, մենք միշտ ասում ենք, այսօր ոչ արտակարգ դրության, առավել եւս ռազմական դրության հիմք չկա։ Ես հələ դեռ առաջորդն եմ ասել։ Եթե ուշադիր լինեք, ես այդ նիստի չմասնակցեցի, որովհետև ես դեմ էի ռազմական դրությանը, որովհետև դա հայտարարվեց այն ժամանակ, երբ որ Հայաստանի Հանրապետության սահմաններին հələ դեռ առայժմ վտանգ չէր սպառնում։ Իսկ ռազմական դրության իրավական ռեժիմի մասին Հայաստանի Հանրապետության օրենքի համաձայն այդպիսի դրություն հայտարարելու իրավական նախադրյալը դա քո պետության սահմաններին իրական սպառնալիքի առկայություն է։ Մենք այդ ժամանակ չունենք, բայց ասենք լավ, ես չեմ մասնակցել, բայց դե ինչ որտեղ կարելի էր հասկանալ, որտեղ Արցախ, ուրեմն Հայաստան սպառնալիքը կարող է եւ շատ արագ լինել, անսպասելի լինել, բայց այս պահին, եթե խաղաղությունը հաստատված, իբր թե էլի խաղաղություն, թուրքերը օրը մի գյուղ մտնում են, սկսում են մարդկանց անհանգստացնել, Նիկոլ Փաշինյանն իր առանձնատանը նստած զվարճանում է։ Հելում հաթաթայ է տալի, կառավարության նիստերին կանեփի արտադրության գովազ դա անում, էս է այդ մարդու բանու գործը։ Նա այսօր ընդհանրապես իրավունք չունի Հայաստանում լինելու։ Նորից եմ ասում, մեր գյուղի սահմանապահ գործունեությունը իրականացնում են մեր գյուղացիները, իրաց ցավն է տանեմ, ես որպես Հայաստանի քաղաքացի շնորհակալություն եմ հայտնում, որ այդ մարդիկ իրանց կյանքը, առողջությունը, իրանց ընտանեկան անվտանգությունը դնում են վտանգի տակ եւ բայց իրանց պարտականությունը չի ժողովրդան։ Մենք ունենք սահմանապահ զորքեր, մենք ունենք ազգային անվտանգության ծառայություն, մենք բանակ ունենք, բայց բանակ ունեցող երկրում ինչի՞ պետք է գյուղացին եթե իր բանու գործը թողը, այդ խեղճ գյուղացիների սաղ հողերը, արոտավայրերը սաղ ձեռներից առել են։ Հիմի նրանց այս տարվա օրինակ ես չեմ պատկերացնում, մարդը անասուններ է կորցրել, հողատարածքներ է կորցրել, արոտավայրեր է կորցրել, նա ո՞նց է իր ընտանիքը պահելու։ Այս ամեն ինչը Նիկոլ Փաշինյանին չի հետաքրում։ Նիկոլ Փաշինյանին մենակ հետաքրում է, որ ինքը կապած մնա այդ աթոռին, ասեմ, հենց Պաշտոնից հանեցին աթոռը կապած հետը տանելու է։ Չգիտեմ քանի կիլոմետր քաշ կտա։ Աթոռից կամ դուք փողոցային տարբերակով։ Փողոցային տարբերակի մասին ասեմ։ Ես սա իմ անձնական կարծիքն է, խնդրում եմ սա ընդունել որպես անձնական կարծիք, շատ են մեկ-մեկ հարցնում, բա ինչի ժողովուրդ շատ չի հավաքվում։ Ժողովուրդ ջան, խնդրում եմ, հարգելի լրագրողներ, հարգելի գործընկերներ, մի բան նկատի ունենալ։ Տեսեք, ես հիմա ստույգ թիվ չասեմ, այն ինչ որ շրջանառվում է, էլի 7000 զոհ։ Այսինքն 7000 երեխա, որ գնաց Նիկոլ Փաշինյանի վարչապետ դառնալու պատճառով փողոցը փակեց, այսօր արդեն կամ անհետ կորացա կամ գերեզմանոցում է։ 3000 անհետ կորած եւ գերեվարված։ Այդ 10000-ից ավել էլ հաշմանդամություն ունեցող զինվոր ունենք, ազատամարտիկ ունենք։ Այս մարդիկ ի վիճակի չի, մեկը կներեք 1000 անգամ ներողություն, շատ վատ եմ զգում, որ հիշեցնում եմ։ Մեկը ոտք չունի, մեկը թև չունի, մեկը ձեռք չունի։ Այսինքն քանի հազար մարդ կարող էր այսօր հելնել, որը օբյեկտիվորեն արդեն անհնար է։ Բայց այդպես անամոթ բան կարելի է դնել շրջանառության մեջ, որ այսօր քիչ ժողովուրդ է։ Դրան նաև ես չեմ վարանի ասել, ամենայն հավանականությամբ նաև նպաստում էին եղանակային պայմանները, հիմա ես լիահույս եմ, որ մի քիչ այդ եղանակային պայմանները դե արդեն գիտեք, դեպի գարուն են գնում, հիմա մի քիչ կտականան եղանակները ու մարդկանց ակտիվությունը կաճի։ Բայց այն, որ Նիկոլ Փաշինյանը բարոյական իրավունք չունի մնալ այդ կարգավիճակում, ստեղ երկրորդ կարծիք չկա։
հայրենիքի փրկության շարժումը շարունակելու է ակտիվ փողոցային պայքար Ես- Պետրոսյանը, ես- որովհետև գրում են, որ փլուզվում է Չէ, այդպիսի բան չկա, ամսի պարապմունքներ 20-ին հայտարարված է հանրահավաք, ես լիահույս եմ, որ հանրահավաքը մարդաշատ կլինի, ախր հասկանում եք ժողովուրդ, այստեղ մի քանի մանիպուլյացիա կա, որ պետք է ժողովրդին ճիշտ բացատրել, ասում են դուք աթոռների կռիվ է, արա ես այս պայն աթոռ ունեմ, ազգային ժողովի падգամավորի պաշտոնը համարվում է հանրային ծառայության մասին օրենքի համաձայն, դու իմ աթոռը լավ էլ փափուկ է, հա, համարվում է բարձրաստիճան պետական քաղաքական պաշտոնյա։ Ես պաշտոնի կռիվ չեմ տանում, այդ էր ցավը։ Եթե ես ինքս էի ժամանակին ասում եկեք ընտրություններ անենք, այսինքն ես հավանական համարում եմ, չէ՞ որ կարող է այս վաղը չընտրվեմ։ Բայց եթե ես պաշտոնի կռիվ եմ անում, ինչ էինք ասում եկեք ընտրենք, բայց մենք մի բան էինք ասում, անենք ընտրություններ, բայց ոչ պետական դավաճանի գլխավորությամբ, որովհետև ինքը նորից եմ ասում, եթե մի դիմակ չկրում ար ի վիճակի է ձեր նման ջահել աղջիկներին ցույցում տա ոստիկանությանը ձեզ բռնեն տանեն 7 հոգով թևերները տորորեն տանեն ոստիկանության բաժանում, չկասկածեք, որ ընտրությունների օրը ամենայն անասելի վայրագություններն է հանձնարարելու, միայն թե ինքը պահպանի իր իշխանությունը, առնվազն 80% անխիղճ չի, դե ինքը անխիղճ մարդ է, չէ՞։ Ձայներ կգրանցի ու կասի, տեսակ որ ժողովուրդին ընդունում էր։ Ես լեգիտիմ եմ, հետևաբար ամբողջ աշխարհին կփորձի ցույց տալ, որ նաև Արցախի հարցում իր բոլոր ապիկարությունները սրանք տեղավորվում են լեգիտիմության շրջանակներում։ Սա է մեր ասածը, թե չէ երեխեք ջան, Բարգավաճ Հայաստանը միշտ էլ իդեմս մեր ղեկավարի, մեր падգամավորների, մեր տարածքային կառույցների նախագահների, ղեկավարների միշտ է ժողովուրդը գտնվել է ակտիվ հանդիպումների մեջ, քննարկումների մեջ, մենք ոչ մի անգամ չենք վախեցել ժողովրդի հետ առերեսվելուց եւ այսօր էլ արտահերտ ընտրությունների մասնակցելու վախ չունենք։ Վախը իրանն է, դուք ոնց էլ լինի մի երկու վախ չափողի տեղ կիմանաք, իրազեկ մարդիկ եք։ Գրգեկ թո Նիկոլ Փաշինյանը թե իր վախը չափի։ Լավ է։